ամուն սիրել ըստ պատվիրանի։ Հարցը, որը բարձացուց ունգնդիրը շատ կարևոր է և շատերու համար դժվար է հասկնալ։ Սիրել տշնամին այնպիսի իրավիճակի մեջ, երբ մենք մեր աչքի առջև գտեսնենք, թե ինչպես նա ոչնչացնե մեր սրբությունները, մեր հողերն ու մշակույթը, ոչ միայն հուզականորեն դժվար է, այլև գտվա անիրադեսական։ Սակայն այստեղ մենք պետք է հասկնանք Քրիստոսի պատվիրանի խորությունը։ Սիրել տշնամին չի նշանակեր հաշտվել անոր արարքներու հետ կամ անդեսել արդարության ցկդումը։ Քրիստոնեական սերը ունի երկու կարևոր բաղադրիչ։ Առաջինը չարության դեմ պայքարն է, և երկրորդը մեղավորին սիրելը, սակայն ոչ անոր մեղքը։ Մեր սերը Աստուծո ստեղծագործության հանդեպ պետք է քերագայե մեր վիրավորված հույզերը, բայց սա չի նշանակեր, որ մենք պետք է հաշտվինք անարդարության հետ։ Հիսուս Քրիստոս մեզ սորվեցուցած է սիրել տշնամիներուն, որովհետև սերը գրնա վերապոխել և բուժել նույնիսկ ամենամեծ չարությունը։ Սակայն, սերը երբեք չի նշանակեր, որ պետք է հրաժարվինք պայքարելու մեր արդար իրավունքներու համար։ Օրինակ, մենք կարող ենք պայքարել հանուն մեր եկեղեցիներու և սրբություններու, բայց դա ընել սիրով և համբերությամբ, առանց չարության և վրեժ խնդրության։ Աստված չի պահանջեր, որ մենք հաշտվինք չարին հետ։ Օրինակ, մենք չենք բարդավորվիր լրել, երբ մեր եկեղեցիները կգբղձվին, բայց մեր պայքարը պետք է լա արդարության համար և ոչ թե վրեժխնդրության կամ ադելության։ Մենք պետք է հիշենք, որ չարության դեմ պայքարելն ու արդարության ցկդումը քրիստոնեական բարդականություն և բարդավորություն է։ Սակայն այդ պայքարը չպետք է մեզ թարնացնե։ Դեր Հիսուսի սերը տշնամիներու հանդեպ, որը արդահայտվեցավ խաչի վրա, ցույց տվավ, որ իրական սերը կհաղթահարե ադելությունն ու չարությունը։ Մենք կարող ենք սիրել տշնամին ոչ թե անոր արարքներու համար, այլ անոր աստվածային պատկերի համար, որը կմնա դեգուզ և աղաղաղված։ Այս իրավիճակի մեջ սիրել տշնամին կնշանակե չդրվիլ ադելության և վրեժխնդրության, բահբանել մեր հոգի մակրությունը և շարունակել պայքարել հանուն մեր սրբություններու և արդարության առանց ինալու տշնամիի չարության ծուղակներուն մեջ։ Հիշենք, որ սերը, որուն մեզ գոչքն է Քրիստոս, բարձր է մարդկային սահմանապակումներեն։ Եվ մեր հավատքի ամենամեծ մարդահրավերը այն է, որ մենք ցկդինք վեր կանգնել վրեժխնդրության զգացումներեն, պայքարելով արդարության համար, բայց միաժամանակ ներելով և աղոթելով մեր տշնամիներու համար, որպեսի Աստված անոնց սրդերը փափկեցնե և փոխե։